հիմա բա էլ ի՞նչ առանձին շարժումներ, ի՞նչ քաղաքապետի ընտրություններ։ Ապրել եք բակային կյանքում, չգիտեք ո՞նց է, չգիտեք ո՞նց ես անում, որ այս ենց բերում ասում ես մի կետի, դե որ չգիտեք, լսեք, ամենասուրբ մարդուն էլ բեր կանգնացրու, մի հատ դեզինֆորմացիա կգցեն ու կսկսեն ոչնչացնել, քեզ բզկտելու են ու ոչնչացնեն, դու էլ ոչ մեկին պետք չես առանց Արցախ, ո՞վ եք դու կարա, ի՞նչ ղեկավարներ էիք դուք, ի՞նչն եք դուք ղեկավարում, ձեր անձնական բիզնեսը բիզնեսմեններ եք, թե ղեկավարներ եք,